Լոռու մարզում կենսաթոշակառուների թիվը 52120-ից նվազել ու դարձել է 50874. 1246 թոշակ ստացողների չափով նվազել է թիվը, որը կազմում է բյուջեի, այսինքն 42 միլիոն պակասե ֆինանսավորման ամենամասն։ Լոռու մարզպետանում հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովը հերթականիս ներկումար էր, որը վարում էր մարզի ղեկավարը։ Հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերյալ թվային պատկերի մասին խոսեց հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ Հաշմանդամություն ունեցող անձանց պետք է ասել, որ նրանց թիվն էլ չէ, 19382-ից թիվը իջել է 18449, 933 հաշմանդամություն ունեցող անձինք թվականակով նվազել են, որից 30-ը առաջի խմբի, 467-ը երկրորդ խմբի, երրորդը 424, 12 մանկուց հաշմանդամ։ Ուրեմն ծնողազուրկ երեխաների բարականումպես թիվը նվազել է 2307-ը 2018-ը 291 ծնողազուրկ երեխաների Ջաղինյանը նշեց նաև, որ վերլուծությունը փաստում է այն մասին, որ թվային պատկերը փոխվել է բժշկասոցիալական փորձաքննության չափորոշիչների փոփոխման հետ կապված։ Լոռու մարզի հատուկ դպրոցների վերակազմակերպման գործընթացի և 2017-ի սեպտեմբերից դպրոցներում ներառական կրթության անցնելու մասին խոսեց աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը։ Վերջինը շեշտեց, որ մարզում գործող հատուկ դպրոցները վերակազմակերպման արդյունքում դառնալու են հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոններ։ Երեք կենտրոններում մենք ունենք 108 երեխա և այս 108 երեխաները արդեն իսկ կենտրոններից պետք է վերադառնան իրենց ընտանիքներ։ Ես ուղղակի նաև ասեմ, որ այս երեխաներից 26-ը տնային ուսուցման երեխաներ են, 22-ը Վանաձորի հատուկ դպրոցից և 4-ը Սպիտակի հատուկ դպրոցից, որոնք այս առումով ամենախոցելի հատվածն են կազմում։ Ճիշտ է, գնահատման առումով արդեն իսկ վերանայվել է մեր երկու գնահատման համակարգը և մենք ասում ենք նոր գնահատման կարգի, բայց մինչև այդ լինելու են բավականին լուրջ խնդիրներ, հեշտ չի լինելու այս պրոցեսը, որովհետև մենք գործ ունենք սոցիալապես անապահով ընտանիքների հետ և գործ ունենք կարիքներով երեխաների հետ։ Չնայած դպրոցներում կան հատուկ մանկավարժներ, բայց այս առումով խնդիրներ այնուամենայնիվ կան ու նեղ մասնագետների բաց կա։ Մարզի ղեկավարը կրթության գիտության նախարարության հետ ձեռք է բերել պայմանավորվածություն այն մասին, որ Վանաձորի պետական համալսարանն ունենա մագիստրատուրա հատուկ կրթության մասնագետների վերապատրաստելու նպատակով, բայց դա ավելի ուշ կլինի, ասում է Սարգսյան, իսկ աշնան առաջին ամիսներին փոխկապակցված համագործակցությունը կփորձի լուծել առաջացած խնդիրները։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովում հաջորդ օրակարգային հարցը 2-ից մինչև 18 տարեկան երեխաների կենսագործունեության մասնակցության և միջավայրային գործոնների գնահատման մեթոդական ուղեցույցն էր ներկայացնում։ Բականի մեր կազմակերպությունը դրամաշնորհ է, այսպես ասել, հաղթահարել շեմը դրամաշնորհի, որի արդյունքում պատրաստվում է ստեղծել կարի փոքրիկ արտադրություն, որտեղ կաշխատեն սոցիալապես անապահով ընտանիքների ներկայացուցիչներ և հաշմանդամություն ունեցող անձինք, թվով 5 հաշմանդամություն ունեցող անձինք և սոցիալապես անապահով ընտանիքների ներկայացուցիչներ ներկապային ուսուցանվում են մեզ մոտ։ Ստացել ենք 4 հիմնական ապրանքատեսակներ, մանկական ոգնոցներ, մանկական ամբողջական սպիտակեր են, դեկորատիվ բացեր, ավանդական հայկական տիկուններ։ Իսկ Եվրոպական Միության աջակցությամբ իրականացվող համայնքային զարգացման սոցիալական ծառայության միջոցով ծրագրի ու դրա կազմակերպության կողմից 2017-ի իրականացված աշխատանքների մասին խոսեց հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ հասարակական կազմակերպության նախագահ Անուշ Ասլանյանը, ով մանրամասն ներկայացրեց իրենց կողմից կատարած աշխատանքները, շնորհակալություն հայտնելով նաև աջակիցներին, ովքեր իրենց նախաձեռնություններին սատարելուց անմասն չեն մնացել, դեմս Լոռու մարզպետի։ Անուշ Ասլանյանն իրեն ձեռնարկության ծրագրի խորհրդանիշ հանդիսացող շապիկ հանձնեց Լոռու մարզպետին լավագույն մարզպետին գրությամբ։ Սայլակների և անկախ պետությունների համագործակցության երկրների արտադրության կամ դրանք համարժեք լսողական սարքերի ձեռքբերման համար պետական հավաստագրերի տրամադրման ու դրանց գնային արժեքի որոշման կարգի մասին էլ խոսեց հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ Իսկ լավագույն մարզական ընտանիքում գրացած հաջողությունները նորակարգի վերջին կետում էր Լորեցի Նազարյանների ընտանիքը դարձյալ բարձր է պահել մարզի անունը։ Ասեմ, որ հայերի մասնակցություն ունեցան երրորդ տարին անուններ ճանաչելով հաղթող, և այս մարզաձևերից 5-ում հաղթող ճանաչվեցին, մենք երրորդ տեղ գրավեցին։ Իրականում ես պարտավորական ժամանակ ներկա
չես պատկերացնի ինչ պատմություն էի նստած, որ մեր մարզում ներկայացնում պատանդամ ընտանիքը, վեց ձևերից հինգում առաջին եղա, ընդհանուր թիմային հաշվարկով էր առաջին եղա, և արդեն երրորդ տարի։ Եվ բոլորը գիտեք, որ եթե Նազարյանների ընտանիք կա, ուրեմն ուղին մարդը։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովը քննարկեց նաև այլ հարցեր։ Անետ Կարպետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։